Իմ շատ սիրելի հետևորդներ, այսօրվա նյութս բացարձակ կապ չունի քաղաքականության հետ։ Այն թերևս կրում է տեղեկատվական ինֆորմացիոն բնույթ։ Ելնելով իմ առջև ծառացած լրջագույն խնդրից ուզում եմ խնդրանքով դիմել ձեզ։ Նախ ասեմ, որ 4 ամիս առաջ YouTube-ն իմ առջև սահմանափակումներ դրեց, անջատեց մոնետիզացիաս, այդպիսով զրկելով ինձ առաջվա պես եռանդուն ու տքնաջան աշխատելու հնարավորությունից։ Ինքներդ գիտեք և տեսել եք հավանաբար, թե ինչպիսի նվիրվածությամբ և անաչառությամբ եմ կատարել գործս, փորձելով հնարավորինս օպերատիվ և անաչառ կերպով հանդես գալ լսարանիս մոտ։ Բայց յութուբյան օրենքներն ու կանոնները փաստորեն շատ դաժան են և անհասկանալի։ Շտապեմ ասել, որ կարճատև ընկճվածությունը հաղթահարելուց հետո կրկին ուզում եմ նույն եռանդով շարունակել սկսածս գործը, բայց արդեն ուրիշ ալիքով։ Հետևաբար խնդրում եմ բոլորիդ բաժանորդագրվել իմ նոր յութուբյան ալիքին, որը կկոչվի Instant News։ 7 տարի շարունակ դուք հետևել եք ինձ, 7 տարի շարունակ վստահել եք, հավանել և բաժանորդագրվել, որի համար հոգաչափ անկեղծորեն շնորհակալ եմ ձեզ։ Ինձ հարկավոր է 1000 հետևորդ նոր ալիքիս նոր թափ, նոր ալիք հաղորդելու համար։ Էս տիպի նյուզը շարունակելու է գործել, բայց ոչ նախկին ինտենսիվությամբ։ Փոխարենը Instant News-ը կփոխարինի նրան նոր ոճով, նոր մտահաղացումներով, նոր ձևավորմամբ և թեմաներով։ Կրկին շնորհակալ եմ այն 220 հազարից ավել բաժանորդներին, ովքեր 7 տարի շարունակ հետևել և հետևում են ինձ։ Կարծում եմ, ձեզնից գոնե 1000 կամ 2000-ը սկզբնական շրջանում կմիանա ինձ և Instant News-ին։ Ներքևում կտեղադրեմ Instant News-ի հղումը։ Կանխավ շնորհակալ եմ ձեզ, սիրում և սպասում եմ։